այսօր այս հրապարակում մեր ժողովրդի ներկայությունը շատ ուղիղ պատասխան է եւ մեր թշնամիներին, եւ նաեւ նրանց խամաճիկ Հայաստանի կառավարությանը, ում թվում էր, որ այլևս կարող է փակել արցախյան էջը կամ ուրանալ հայոց ցեղասպանությունը։ Այսօրվա մեր այս եղանակային պայմաններում մեր ժողովրդի ներկայությունը այս հրապարակում եւ ջահերով երթին, դա շատ ուղերձ է նաեւ ամբողջ աշխարհին ու նաեւ մեր թշնամի պետություններին, որ Հայաստանի իշխանությունների հետ փակ դռների հետևում ցանկացած պայմանավորվածություն, դա հայ ժողովրդի հետ պայմանավորվածություն չէ։ Դա ընդամենը օրվա իշխանության եւ իրենց միջև պայմանավորվածություն է, որովհետեւ մեր ժողովուրդը այսօր մեկ անգամ եւս փաստեց, որ տեր է իր դատին, տեր է իր պահանջատիրությանը, տեր է հայ ժողովրդի հավաքական իրավունքներին եւ այսօրվա ջահերով երթը միայն ցեղասպանության զոհերի հիշատակը ոգեկոչման համար չէ, այլ նաև պահանջատիրության երթ է եւ կարծում եմ այս ծավալի ներկայությունը նաև ուղիղ ուղերձ էր հենց դրա։ Պարոն Սաղաթելյան, ձեր ներկայացրած նախագիծը, հա, հենց որ Հայաստան խմբակցությունն է բերել, արդեն հստակ է ճակատագրի արժանանալու։ Իշխանությունները ասում են դա անիմաստ քայլ է, որտեղ օրենսգրքով արդեն իսկ դա դատապարտելի է։ Ավելի Վահագն Ալեքսանյանն էր գրառում արել, ասում է, որ Դաշնակցությանը ոչ ոք չի սիրում։ Նրանք ինչ նախագիծ էլ բերեն, ինչ էլ անեն, միևնույն է հասարակության կողմից բացասաբար է ընդունվելու։ Այդ ճղճիմները չեն հասկացել, որ սա Դաշնակցությունն է ներկայացրել, բայց վերաբերում է մեր ամբողջ հայ ժողովրդի ճակատագրին։ Ինչ են ջղաձգվել, ինչ են հարձակվել, ինչ ենք ասում։ Ընդ որում իրենք այսօր ասում են, մենք չենք ուրանում, մենք չենք ժխտում, մենք չենք հրաժարվում։ Եթե չեք ուրանում, չեք հրաժարվում, չեք ժխտում, եկեք մի օրենքի նախագիծ ենք բերել, որը ավելի է մասնավորեցնում, պատիժն է խստացնում, հստակեցնում հայոց ցեղասպանության ուրացումը, նսեմացումը, ենթակա է պատժ, եկեք միացեք։ Ինչ եք հարձակվել, ինչ եք վայնասունը կապել։ Դե ասում են արդեն իսկ պատժել է, ինչու են էլի նման բան Դե ակնհայտ է, ընդամենը օրեր առաջ Նիկոլ Փաշինյանը շատ հստակ ասել է, որ ձգտում ենք ունենալ նոր սահմանադրություն, որտեղ չի լինելու անկախության հռչակագիրը։ Իսկ անկախության հռչակագիրը չլինել նշանակում է վերջնականապես հրաժարվել Արցախից եւ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումից, հերթական անգամ բավարարել թուրքերի պահանջը։ Այս հայտարարությունը անելուց հետո հիմա հասկանալով ժողովրդի վերաբերմունքը, տեսնելով մարդկանց զայրույթը, փորձում են հերթական անգամ մանիպուլացնել, թե գիտեք ինչ կա, մենք չենք ուրանում։ Իրանք ուրացել են ամեն ինչ, շարունակում են այդ քաղաքականությունը, իսկ այսօր մեր ժողովրդի ներկայությունը պատասխանը հենց դրան։ Պարոն Սաղաթելյան, վերջերս «Պատիվ ունեմ» խմբակցությունը շրջանառության մեջ դրեց այսպես իմպիչմենթի գործընթացը, բայց Հայաստան խմբակցությունը մինչ օրս չի արձագանքել իր դիրքորոշումը։ «Պատիվ ունեմ» խմբակցությունը շրջանառության մեջ չի դրել նման բան, բայց ժամանակը չի։ Եթե մեր գործընկերները ունեն նման առաջարկություն, մենք միշտ պատրաստ ենք քննարկելու, որևէ խնդիր չկա։ Իսկ փողոցային գործողություններ նախատեսում եք վերսկսել, կա նման ծրագիր ընդդիմության։ Տեսեք, այսօրվա օրվա խորհուրդը, մեր հավաքվելու նպատակը, օրակարգը, գիտեք ինչի մասին է։ Մնացած ներքաղաքական հարցերին մշտապես պատրաստ ենք պատասխանելու։ Մենք փողոցից տուն չենք գնացել, որ հիմա էլ քննարկենք վերադառնալու հարցը։ Ցանկացած պահի։ Պարոն Սաղաթելյան, այս տարի հիշատակի երթը, ինչպես նշեցիք, ջահերով երթը, գլխավոր ուղերձը այս տարվա նախորդ տարիներից տարբերվում է, տեսեք, իշխանության ուղերձները, դե գիտենք, որ տարբերվում են, առաջնահերթություն չի։ Գլխավոր ուղերձը որ Ուղերձը շատ հստակ է, որ մենք տեր ենք մեր դատին, հայ ժողովրդի հավաքական իրավունքներից մենք չենք հրաժարվելու, Հայաստանի Հանրապետությունը չի ունենալու նոր սահմանադրություն, որը կհրաժարվի անկախության հռչակագրից, եւ չնայած թշնամական ճնշումներին, Հայաստանի կառավարության հակահայ եւ ուրացման քաղաքականությանը, հայ ժողովուրդը ունի այլ տեսակետ։ Մենք հիշում ենք, չենք կարող մոռանալ մեր ինքնությունը, տեր ենք մեր իրավունքներին եւ այս ներկայությամբ, այս ծավալը մեկ անգամ եւս դա փաստում է։ Սա է մեր ուղերձը ամբողջ աշխարհին, որ չնայած մեզ ցեղասպանել են, մեր հայրենիքը նվաճել են, մեր եկեղեցիներն ու պատմամշակութային ժառանգությանը տիրացել են, որպեսզի մեզ ոչնչացնեն, մենք ոչ միայն կանք, պայքարում ենք ու տեր ենք մեր իրավունքներին, այդ թվում նաև տեր ենք մեր պահանջատիրության։ Բազմաթիվ երկրներ ընդունել են հայոց ցեղասպանությունը։ Ինչպես է կարծում, միջազգային ճանաչման գործընթացը կանգ է առել եւ առհասարակ ինչ պետք է լինի։ Եթե Հայաստանի Հանրապետության իշխանություններն են ուրանում այս պարագայում Դաշնակցությունը իբրև համահայկական կառույց, որ երկար տարիներ ամբողջ աշխարհում պայքարել է ցեղասպանության միջազգային ճանաչման համար եւ հսկայական աշխատանք է արել, այսօր մենք երկու ճակատով ենք պայքարում։ Այսօր մենք մնացել ենք միայնակ այս պայքարի մեջ, քիչ չի, նաև պետությունն է մեր դեմ աշխատում։ Այս իմաստով բնական է, որ եւ միջազգային ճանաչման գործընթացն է կանգ առել, այս մարդիկ ուզում են ընդհանրապես այս խնդիրը փակեն, այս հարցին չի մասնակցում։ Թուրքիան երբևէ հայոց ցեղասպանությունը կճանաչի, որ դեպքում կճանաչի։ Տեսեք, այնպես պետք է անենք, որ ճանաչի։ Եթե մինչև հիմա չի ճանաչի, դա չի նշանակում, որ պետք է մենք ուրանանք կամ մոռանանք։ Ուրանալ, հրաժարվել այդ պահանջից նշանակում է լվանալ Թուրքիայի այրունոտ ձեռքերը, լեգիտիմացնել այն ցեղասպանությունը, որ իրականացվել է Արցախում եւ Արևմտյան Հայաստանում մեր նկատմամբ։ Չխոսել այդ մասին, չբարձրաձայնել, չպայքարել նշանակում է ինչ որ անում է այս կառավարության նստած անձը։ Լվալ Թուրքիա եւ Ադրբեջանի այրունոտ ձեռքերը եւ լեգիտիմացնել այն ցեղասպանությունը, որ տեղի ունեցել մեր նկատմամբ։ Վերջին 100 տարվա մեջ մեր սեփական հայրենիքում Թուրքիան եւ Ադրբեջանը մեզ երկու անգամ ցեղասպանության են ենթարկել։ Հիմա չպայքարել դրա համար, չներկայացնել, ինքը իմիջիայլոց ունի նաև կանխարգելիչ նշանակություն։ Դատապարտումը նաև ունի կանխարգելիչ բնույթ հետագա ագրեսիայից խուսափելու։